Սիրելիներս ողջույն, դուք Արուսիակ Հոխիկյանի YouTube-յան ալիքում եք։ Եթե հիմա ինձ YouTube-ում չեք դիտում, խորհուրդ եմ տալիս գտնել իմ բոլոր տեսանյութերը հենց այնտեղ, քանի որ YouTube-յան տեսանյութերի նկարագրության բաժնում տեղադրում եմ միշտ մանրամասն բաղադրատոմ, որից օգտվել է շատ հարմար է։ Նաև հաճախ կարևոր դիտարկումներ են լինում, որ ընթացքում տեսանյութի ընթացքում չավելացնելու դեպքում ավելացնում եմ հենց այնտեղ։ Այնպես որ փնտրեք եւ գտեք։ Կարող եք փնտրել շերտավոր խմոր Արուսիակից, օրինակ Եփովի կրեմ Արուսիակից, Իդեալ Արուսիակից, Մեղրով տորտ Արուսիակից եւ այլն։ Իդեպ կարող եք գրել եւ հայկական, եւ ռուսական, եւ լատինական տառերով, չնայած որ խորհուրդ եմ տալիս հայկական բառերն ու նախադասությունները գրել ամեն դեպքում հայերենով։ Եթե պատրաստ եք, ասեմ, որ այսօր պատրաստելու ենք պասային շերտավոր խմոր, որը հարմար է նաեւ բոլոր նրանց, ովքեր ալերգիա ունեն որոշակի տեսակներ եւ չեն կարող օգտագործել ձու։ Եթե պատրաստ եք, կարող ենք սկսել։ Գնացինք։ Այո, բոլոր բաղադրիչները, որ անհրաժեշտ են մեր խմորի համար։ Սիրելիներս, ասեմ, որ օգտագործում եմ այս տեսակի մարգարինը 82% յուղայինությամբ, կաթնային մարգարին է։ Պարտադիր չէ հենց նույն տեսակն օգտագործել, կատարեք էքսպերիմենտներ, փորձեք տարբեր տեսակներ, ինչը որ ձեզ մոտ է վաճառվում, ընտրեք այն տեսականուց, որը կա ձեզ մոտ։ Եվ այսպես վերցնում ենք 4 բաժակ ալյուր։ Ես այստեղ մաղեցի դեռևս 3.5 բաժակ ալյուր։ Մեր ապահովության համար 1/2 բաժակ ալյուրը դնում ենք կողքի։ Մարգարինի 1 տուփը պետք է շատ սառը լինի։ Ես այն հենց նոր եմ սառցարանից դուրս բերել։ Տուփը 250 գրամանոց է, վերցնում եմ ընդամենը 200 գրամը։ Ահա այսպիսի փշուրի ենք վերածում։ Հետո մեջտեղում փոսիկ ենք անում, այդտեղ պետք է ավելացնենք 1 բաժակ ջուր։ Ցանկալի է, որ ջուրը լինի լավ սառը, օրինակ սառնարանից վերցրած, որովհետև այստեղ սառը մարգարին ունենք եւ պետք է այնպես անենք, որ այն չհալվի։ Ջրի մեջ այս պահին կամ նախապես կարող եք պետք է ավելացնենք 1/2 թեյ գտալ աղ եւ 5 ճաշի գտալ քացախ։ Ես օգտագործում եմ 9%-անոց խնձորի քացախ։ Եվ վերջում 5 ճաշի գտար բուսայուղ։ Եթե հիշում եք, ես սկզբում ասացի, որ այս խմորը պահանջում է 4 բաժակ ալյուր, բայց ավելացրեցի 3.5, ահա այդ մյուս կեսը, որը մնացել օգտագործելու ենք հունցելու ընթացքում։ Քանի որ հաճախ եմ նշել, շերտավոր խմոր պատրաստելու համար պետք է տարածքը բավական սառը լինի։ Չնայած որ ջերմությունն անջատել եմ, խոհանոցումս բավական տաք է։ Հենց դրա համար է 20 րոպեով ես այն ծածկելու տեղավորել էի սառնարանում։ Տաք սենյակում խմորը շատ փափկում է եւ բավական չի, որ շատ ալյուր է վերցնում եւ կարող է ծանր ստացվել։ Դրանից բացի մարգարինն էլ քսելիս բավական շատ է ներքաշելու, մինչեւ որ տեղավորենք սառնարան։ Դրանից խուսափելու համար շատ լավ է, որ ընթացքում սառը պահպանենք խմորի սառնությունը։ Խմորը բաժանում ենք 4 մասի։ Ստացանք 4 գունդ, յուրաքանչյուրը 300 գրամ, 305 եթե ավելի հստակ լինենք։ Պատրաստի գնդերն ուղարկում ենք սառնարան, այդ ընթացքում պատրաստենք մարգարինը, նախապատրաստենք։ Օգտագործելու ենք 1.5 տուփ մարգարին, յուրաքանչյուր տուփը 250 գրամ է, ստացվում է 375 գրամ։ Բաժանում ենք մարգարինը 12 մասի, յուրաքանչյուր կտորը պետք է լինի 31 գրամ է ստացվում։ Կտորները ստացա, ասեմ, որ կշարքով եմ հավասար մասերի բաժանել, բայց երկար ժամանակ աշխատել եմ նաև աչքաչապով, այնպես որ հանգիստ կարող եք աշխատել ինչպես ցանկանաք։ Կարևորը հնարավորինս հավասար կտորների բաժանվել։ Եվ այսպես վերցրել եմ առաջին գունդը, մնացածը սպասում են դեռ սառնարանում։ Խմորը գտնակելու ենք մոտավորապես A4 ֆորմատի թղթի չափ,
ու քսելու ենք 1 կտոր մարգարին, աշխատելու ենք քսել հնարավորինս հավասար։ Հիմա ծալում ենք խմորը երկու կողմերից դեպի կենտրոն։ Խմորի վրա այս տարբերակով կսեցի 1 կտոր մարգարինը, ինչպես տեսաք ծալեցի, տեղավորում եմ նվազագույնը 2 ժամով սառնարանում, որից հետո դուրս եմ բերելու բոլոր խմորները, նորից հերթական անգամ մարգարինի հերթական կտորն եմ կսելու եւ ելի վերադարձնեմ եւս 2 ժամով սառնարան։ Այսպիսով յուրաքանչյուր խմորի կսելու ենք 3 կտոր մարգարին։ Եվ յուրաքանչյուր կսելուց հետո կրկին 1.5-2 ժամով տեղավորում ենք սառնարանում։ Եթե նկատեցիք, ես խմորը բացելիս հնարավորինս քիչ ալյուր օգտագործեցի։ Սա անում եմ նրա համար, որ խմորը բավական ամուր նստի սեղանի վրա, որովհետև երբ խմորը ամուր կպած է սեղանին, բավական լավ կպած է։ Մարգարինը քսելու ժամանակ կնճիռներ չեն առաջանում, խմորը հարթ է մնում։ Գաթաների վրա կսել եմ երման ջրով բացված բուսայուղ։ Մի քանի կաթիլ բուսայուղ, 1-2 ճաշիկ գտալ երման ջրի։ Ինչի համար հենց երման, որովհետև սովորական սառը ջրի մեջ երևի նկատած կլինեք։ Բուսայուղը հավասար չի տարածվում եւ մակերեսը հավասար չի լինի։ Շատ յուղոտ չանեք, շատ ձիթայուղ չավելացնեք, որովհետև գեղեցիկ չի լինի, կարող է այրվել։ Իրեմ թխում եմ 250 աստիճանով, հենց առաջին շերտերը հայտնվեցին, նշմարվեցին։ Իջեցնելու եմ 170 աստիճանի ու թխեմ մինչ պատրաստ լինելը։ Ահա այսպիսի համար գաթաներ ստացվեցին։ Իդեպ օգտագործած պասային խորիզը առանձին տեսանյութով ներկայացրել եմ, իմ ալիքում կարող եք գտնել։ Հենց այս տեսանյութի ներքևում նկարագրության բաժնում կթողնեմ հղումը, որպեսզի հեշտ գտնեք։ Փնտրեք ինձ նաև Instagram-ում, գտեք այնտեղ Արուսյակ Հոխիկյան։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, սպասելով նոր հանդիպման, ցտեսություն։